Բարի լույս ցելի հեռուստադիտողներ, բարի լույս ցելի հայրենակիցներ, Կենտրոն հեռուստաընկերության ուղիղ եթերում մենք մեր աշխատանքը սկսեցինք, մնացեք մեզ հետ, տրամադրությունները բարձր պահեք, ճիշտ է եղանակը մի քիչ մռայլ է, անձրևում է, բայց ամեն դեպքում դա առիթ չի, որպեսզի մենք տրամադրությունները սկսենք, ես առաջարկում եմ վայելենք այս գեղեցիկ, մի քիչ մելանխոլիկ եղանակը, ողջույն Անուշիկ։ Ողջույն, դե վայելելու համար պետք է տանը լինել, թե չէ դժվար աշխատանքի վայրում կարենաս վայելել, բայց այո, դրսում անձրևում է, արդեն տեղին ինչ-որ աշնան շունչ է մռայլ, բայց կարևոր է, որ առավոտը բացվել է յուրաքանչյուրիս համար եւ մենք ամեն օր կարող ենք սկսել ամեն ինչ նորից։ Այո։ Այո։ Այնպես որ իհարկե եղանակ այդ ոչ թե ամենավերջին, այլ առհասարակ որևէ առիթ չէ մռայլվելու, որովհետև կարևորը որ արթնացել ենք, կարևորը որ կարող ենք ինչ-որ բան փոխել։ Իսկ փոխել կարելի է յուրաքանչյուր պահի ու վայրկյանի, եթե միայն ցանկանանք։ Մենք ձեզ իհարկե մաղթում ենք բարի առավոտ, մաղթում ենք բարի օր, մաղթում ենք որ դուք անպայման հետևեք Կենտրոնի առավոտին, որովհետև մենք միշտ ունենք տարբերվող առավոտ, երբեք չգիտես ինչ կլինի Կենտրոնի առավոտին, ունենք հետաքրքիր հյուրեր եւ տեսանյութեր։ Շարունակում ենք մեր այսօրվա հաղորդումը, ելի հեռուստադիտողներ, այո, լրիվ բաներ, լրիվ այդ միջոցառումներ, ելի բարեկամներ ուզում եմ ասել։ Ես առաջարկում եմ եղանակի մասին խոսենք, եղանակը ներկայացնենք, որ մարդիկ հասկանան, թե առհասարակ ինչ է կատարվում, ինչ է սպասվում։ Մարզերի առանձին շրջաներում այսօր սպասվում է անձրև, առանձին շրջաներում նաև մառախուղ, օդի ջերմաստիճանը ցերեկն աստիճանաբար կնվազի 5-ից 8 աստիճանով։ Մայրաքաղաքում այսօր եւս սպասվում է անձրև, ցերեկային ժամերին 17-ից 19, երեկոյան 12-ից 14 աստիճան, բայց ես ուզում եմ նաև բոլորին տեղեկացնել, որ սա մի 2 օր է այսպես տևելու, նորից տաքանալու է եղանակը։ Այո։ Դե լավ է, դրամատրությունս բարձրացավ։ Ես իդեպ, քանի որ մեր հաջորդ էջը մարմնամարզությունն է, ուզում էի հիշել, որ երբ երկրում չէի ու շատ հաճախ տեսնում եմ, դե իհարկե հաճելի էր ավելի ծովի ափին այդ վազքը, բայց չգիտեմ, անընդհատ առավոտից սկսած ժամը 9-ից մոտավորապես երբ ես դուրս էի գալիս, մինչև երեկո ժամը 10-ը այնտեղ կային մարդիկ, ովքեր ուղղակի վազում էին սպորտային հագուստով, շատ կին տղամարդ ու իմիջիալոց հատկապես ոչ այդքան երիտասարդները, ասենք ասենք, հա, իրենք շատ ավելի գերակշռում էին, իհարկե բնականաբար եւ այդ տեսարանը եւ այդ տարածքը, որտեղ լրիվ հնարավորություններ կա վազելու ու հաճույք ստանալու, ավելի շատ հաճույք ստանալու, ոգևորում է, դե հիմա նայիր, եթե ես տեսնում եմ երբեմն վազող մարդկանց, ենթադրենք մոստի վրա, հա, այնպիսի ծուխ է, ամռանը դա հնարավոր չէ, որովհետև դու վազում ես իբր առողջ ապրելու համար, բայց դու տեղ չունես վազելու, դու ստիպված այդ տարածքով ես վազում ու շնչում ես ահավորոտ եւ հետո վազելու համար պետք է մաքուր օդ, չէ, այսինքն պայմաններ։ Դե Երևանում եթե դու շոքին, այդ տոթին, այդ չգիտեմ, այդ պայմանները, դե հիմա մարդը իր տարածքին գուցե հիմա ոմանք երևի Թումոյի տարածքում են այստեղ ապրողները փորձում դա իրականացնել, ոմանք իջնում են այնտեղ, բայց իսկ մարդով գիտի, որ ծովի ափին մաքուր օդ եւ այլն ինքը վազում է, մի տեսակ արդարացված է։ Այս դեպքում այդքան էլ չէ։ Դրա համար շատերը, դրա համար իմիջիալոց այնտեղ շատ ավելի ընդունված է վազել, քան մարզասրահներում լինելը, որովհետեւ դե պարզ է հաճելի։ Դու սիրում ես վազել։ Չէ։ Ես էլ չեմ սիրում։ Իսկ ում այս աշխարհում ոչ մեկ չի սիրում վազել, բացի Հուսեյն Բոլտից։ Բայց իմիջիալոց, դե ես չգիտեմ, դա ճիշտ է թե ոչ, որ ասում են, որ վազքը այնուամենայնիվ սրտի վրա, հա, վատ է անդրադառնում, կամ երևի սովորացնելու վրա է, թե դու ինչքան տարի է որ վազում ես։ Դու ոնց ես վազում, որովհետև դա մի քիչ ինդիվիդուալ է, պետք է օրգանիզմդ ստուգես, նոր դու հասկանաս, թե ինչ տեմպով կարելի է վազել։ Մարդկա բավականին արագ է վազում, մարդկա բավականին դանդաղ է վազում, վազքը որ լավ է, դա միանշանակ, բայց ես քեզ ասեմ, որ արագ քայլքը ավելի ճիշտ է, քան վազքը։ Եթե առողջության մասին ենք խոսում, արագ քայլքը ավելի ճիշտ է։ Եթե որոշում ենք, որ ոչ թե պետք է նիհարենք կամ չգիտեմ ինչ-որ կոնկրետ արդյունքի հասնենք, եթե ուղղակի զուտ առողջության համար արագ քայլքը ամենաճիշտն է։ Դե առհասարակ շատ քայլելը շատ լավ է, բայց էլի մեր դեպքում այդ ահավոր է, որովհետև դու դեռ ասես անձրև է գալիս, մի քիչ օդը թեթևանում է ու հնարավոր է շնչել։ Եթե մենք խոսում ենք ամռանը, մարդիկ, չգիտեմ, փորձեն գոնե թե մեքենա չվարեն հնարավորինս ոտքով գնան, եթե դա քիչ տարածություն չի, եթե դու գոնե թե 20-30 րոպե պիտի քայլես, այդ անհնար է իրականացնել, որովհետև դու կմեռնես այդ ծխից։
այդ հոտից եւ այդ պայմաններից։ Դրա համար մատը գերադասում են մեքենայով գնան շուտ իրենց գործն անեն, մենակ թե հնարավորինս քիչ շնչեն։ Իսկ այն տարածքներում, որտեղ մաքուրոթը, հիմա մենք քայլում էինք առավոտյան 9-10-ից մինչև երեկոյան ամենակիչը 8-ը, անդադար էինք քայլում։ Եվ չկար այդ այն տեսակ հոգնածությունը։ Դու հոգնում ես, որովհետև պարզապես ոտքերդ արդեն իսկապես ցավում էին։ Բայց իրականում նյարդերը չէր խանգարվում, որևէ մեկը քեզ չէր նյարդայնացնում, ոչ տրանսպորտը, ոչ վարորդը մեքենայով, ոչ անցնող մարդիկ, ամեն ինչ շատ ներդաշնակ էր։ Անցնելուց իրար դիպչելուց ժպտում էին, չգիտեմ, մեր այդ կուլտուրան չկար այդ վայրերի շուրգալ ծեծել ինչ որ մեկին, որ ինքը քեզ դիպչել է պատահաբար։ Այսինքն այդ ամեն ինչը բնականաբար ստեղծում է ներդաշնակ վիճակ, որպեսզի դու հնարավորինս դրսում երկար լինես եւ հաճույք ստանաս։ Մեր դեպքում դա անհնար է։ Դե հիմա ասում են ունենք այն ինչ որ ունենք, փոխանակ էստեղից փախնելու առաջարկում եմ մնանք եւ այս խնդիրները լուծենք։ Իսկ ես կարծում եմ, որ չի լուծվելու։ Չէ, իհարկե լուծվելու։ Բարձրաձայնելու ենք, չի լուծվելու, որովհետեւ տարիների փորձը, այն կարգին մարդկանց ասույթները, երբ որ 30, 50, 60 տարի առաջ ասվել է նույն բանը։ Եթե դա որևէ բան չի փոխել մեր իրականության մեջ, որովհետև այսօրվա ավագ սերունդը դա այն ժամանակվա երիտասարդն էր, չէ՞, որը լսել է, որը ավելի շատ հերոսների կերպարներ է ունեցել ու անդադար լսել է։ Եթե դա իրեն չի փոխել եւ ինքը մեծացել է որպես ավագ սերունդ, այսպիսին, հիմա էլ երիտասարդն է այսպիսին, ուրեմն մենք պիտի համարենք հետեւյալը, որ չի լինելու առհասարակ դա, մնում է ընտանիքը։ Կարենա այնպես անել, չգիտեմ, ամեն ինչի հաշվին, որպեսզի իր տնից դուրս գա գոնե թե մի քիչ բարեկիրթ մարդ, կարենա, եթե չէ, սուտ է, որ ասելով կամ ինչ որ բան կփոխվի, ես հասկացա։ Ես կարող եմ կոնկրետ օրինակը բերել, դու համաձայն ես մտքեդ, որ խորհրդային միության տարիներին եղել է կարգ ու կանոն, եղել են մարդկանց մոտ բարձր ինտելեկտ, մարդիկ աշխատասեր են եղել եւ առհասարակ լավ ժամանակահատված է եղել։ Դե նայր, խորհրդային տարիներին իհարկե մնացած բոլոր արգելքներին, խնդիրներին եւ այլն, այդտեղ եմ գալիս խոսակցությունը։ Համաձայն ես որ եղել է։ Եղել է, այո։ Բոլորը հավասար են, բոլորը կարողացել են նույն տեղում հանգստանալ։ Այո, դա նշանակում է, որ ժողովուրդը ի վիճակի է, այսինքն խնդիրը այստեղ մարդիկ չեն, խնդիրը կառավարության ու ղեկավարության թերացումներն են։ Ես օրինակ ոչ թե առաջարկում, ես կարծում եմ, եթե խիստ ղեկավարություն լինի եւ օրենքները խստագույնս պահպանվեն, բոլորը խելքի կան։ Ես էլ եմ դրա այդ համաձայն, բայց հիմա պետք է հասկանալ այդ խիստ կառավարությունը որն է։ Ես համաձայն եմ, որ կառավարությունը պետք չի սիրել, պետք է հարգել եւ պետք է մի քիչ էլ զգուշանալ, որովհետեւ դու պետք է հասկանաս, որ դու ապրում ես օրենքի երկրում։ Բայց հիմա նայիր, կառավարությունից ոնց վախենաս, երբ որ կառավարությունը Չէ, այս կառավարությունը չէ, առհասարակ եմ ասում, եթե լինի, միանշանակ բոլոր խնդիրները իրենց մենք, չգիտեմ, ինչ-որ պայմաններ ենք ստեղծում են մարդկանց համար, ովքեր հավաքվել են մեր շուրջ, այսինքն իրենց շուրջ, ովքեր իբր համախոհներ են, որոնք բնականաբար ստրուկի կարգավիճակում անելու են ինչ իրենց թելադրվի, փոխարենը մի բան, ստանալ փող։ Ամբողջ խնդիրը նրանում է, որ անգամ երբ դու վերածվում ես ստրուկի, իսկ դու վերածվել ես ստրուկի, դու վերածվում ես ստրուկի միայն մի բան, այսինքն դու չես դառնում քո հայրենիքի ստրուկը, քո գործի, քո սիրելի աշխատանքի։ Դու դառնում ես ստրուկ, այո, որովհետև փոխարենը գոնե թե լինելու է փող։ Եվ բոլորը իրենք այնքան խելամտություն չունեն, որ անգամ իրենց ընկերական միջավայրում թույլ են տալիս արտահայտություններ առանց հասկանալու, որ այդ արտահայտությունները կարող են իհարկե տարածվել, որովհետև այդ 10-ից 9-ը իրենց չի սիրում։ Արտահայտությունը հետևյալն է, այս ընթացքում մեր ժամանակներն են, մենք ենք կարողացել լինել այս ժամանակների այս գլխավերևում, ինչքան հնարավոր է պետք է ուտել, որովհետև մենք բոլորս էլ հասկանում ենք, որ մենք դուրս են գալու են հաջորդները։ Սա ասվում է իրենց մեջ ամեն անգամ։ Հիմա դու կարծում ես, որ այդ մարդիկ պիտի, չգիտեմ, եթե դու ինչ-որ կառույց ես ղեկավարում եւ դու բացարձակ անտարբեր ես ու դու մտածում ես օրերը երբ պիտի լրանա եւ որևէ հարց քո պատասխանատվության ներքո չես համարում, բնականաբար քո շուրջ լինելու է այդ քաոսը։ Եվ ասեմ ավելին, երբ այդ օրերը լավ օրեր ավարտվեն, անգամ շատ փողով իրենք հասկանալու են, որ իրանք ոչ միայն ատելի են ու սիրելի չեն հանրության կողմից, անգամ ընտանիքի, անգամ սեփական երեխաների։ Այդ ամբողջ այդ թիմը լավ, եթե կարելի է թիմ ասել, որտեղ իմ համար թիմը մի քիչ ուրիշ գիտակցություն ունի, բայց այդ թիմը ինքս այնպես պայթելու է, որովհետև ոչ մեկի չի սիրում։
Սեր չկա, ընկերություն չկա, ընդհանուր գաղափարներ կրող մարդիկ չկան։ Կան ուղղակի ինչ որ երևույթներ, ովքեր հավաքվել են միտեղ կոնկրետ ժամանակի համար, քանի դեռ այդ հնարավորությունը կոնկրետ առաքելությամբ։ Կոնկրետ առաքելությամբ։ Լավ, արի սենց պայմանավորվենք։ Հանրությունը, եթե տեսնում է, որ վերևում դա չի պահվում, չես կարող էլի տանը ամբողջ օրը ծխել, երեխայիդ ասել չծխես, ծխելը շատ վատ է, դա կատարյալ ապուշություն է։ Երեխաս մարդ եմ պապ, արդեն ծխում եմ։ Հա, ես վաղուց եմ ծխում, ուղղակի դու տեղյակ չես։ Հիմա անում ես փոխարենը եւ անգամ, եթե չես կարողանում ստանալ, գոնե կարող ես իրավունք վերապահել պահանջել։ Բայց եթե դու չես անում դա, դու կրողը չես, քո իսկ ստեղծած օրենքը դու չես պահում, դու ոնց կարող ես մի ամբողջ հանրությունից պահանջել, որ պիտի պահեն դա։ Իմ ասածը կայանում է նրանում, որ մարդիկ, ժողովուրդը, ինչքան էլ մենք հիմա մեղադրենք, կարգու կանոն չպահպանելու եւ այլնի մեջ, ամեն դեպքում, երբ որ օրենքները խիստ գործում են, մարդիկ ենթարկվում են օրենքին, կհիշես մի ժամանակ փողոցը ոնց էին անցնում մարդիկ։ Այո։ Հիմա հիշում ես, արդեն ոնց են անցնում։ Սա ինչի մասին է խոսում։ Սա խոսում է նրա մասին եւ կհիշես, որ ասում էին, ով փողոցը սխալ անցնի, սխալ տեղով անցնի, 5000 դրամ տուգանում են։ Ինչպես մարդիկ միանգամից հավաքվեցին, լավ, միանգամից է մի քիչ սուտ կլինի, բայց ամեն դեպքում մի երկու տարվա ընթացքում արդեն սովորեցին, որ մեթոդն է կանաչը պետք է բացի, նոր, հա, դրա համար ես համոզված եմ, որ ցանկացած օրենք իրագործելի է Հայաստանի Հանրապետությունում, կարելի է արդյունքի հասնել, ուղղակի պետք է այդ օրենքին հետևողական լինել, օրենքին էլ հետևողական պետք է լինի կառավարությունը, պետական մարմինը։ Ես առաջարկում եմ, ստեղծողը պիտի առաջին այդ օրենքը պահի։ Անգամ հետևողականությունը հենց դա է, ոչ թե ինչ որ մեկին դնել, որ ինքը տես փետով գա քեզ ծեծի։ Օրենքը նրա աշխատում են ժամանակ, երբ դու տեսնում ես բարոյական արժեհամակարգով մարդիկ, ովքեր համ այդ օրենքը ստեղծում են, համ կրում են, համ իմիջիայլոց խախտողներին ոչ թե տուգանում են, այլ փորձում են բարոյական արժեքներով նվաստացնել, հետո նոր գրպանին կպնել, որովհետև ամաչելն է, հա, շատ կարևոր գործոն։ Եթե մարդը ամոթի զգացում ունի, իհարկե։ Բայց դրա ձևերը կան։ Իսկ եթե դու ինչ որ օրենքներ ես հորինում, որովհետև ցույց տաս, որ իբր գործ ես արել, բայց դու հասկանում ես, որ որևէ կառույց չի աշխատում եւ այդ օրենքները թղթի վրա գրված են, էլի, հա, գրված են։ Ասում օրենքները ստեղծվում են նրա համար, որպեսզի այն խախտվի։ Հիմա մենք այդ ձևաչափով ապրում ենք։ Ես առաջարկում եմ մարզվենք մի քիչ։ Այո։ Եվ այս վատ ֆոնին, ինչպես ասում են, ամեն ինչի մեզ մնում է միայն գոնե թե առաջ լինել, եթե դա հնարավոր է, մարզվեք սիրելի կանայք։ Փաստորեն դուրս է գալիս կանայք մարզվեցին, տղամարդիկ այդպես էլ առանց մարզանք մնացին։ Այս տղամարդկանց էլ էր լավ, կարող էին անել, կամ վազել։ Տեղ չկա վազելու Ես անդրադառնալով կարդաշարքին, հերոս, այսինքն Նոբելյան մրցանակակիր հերոսը, որի մասին պիտի խոսի Լուսին, ուզում եմ ասել, որ մի անգամ այսպեսի մի բան է ասել։ Ասել է, եթե ուզում եք ինձ վիրավորել, ինձ թուրք անվանեք։ Եվ ես ամոթից Մարդը մի բան, այո, ես ամոթից գետին է կմտնեմ։ Մարդը մի բան գիտեր, որ ասում էր, եւ երբեմն երբ ես հաճախ լսում եմ բացարձակ քաղաքական մտքերից անտեղյակ մարդկանց, երբ խոսում են հարևան պետություն ձևակերպմամբ, ուզում ես գնալ հարցնել, ասել ձեր հարևանը քանի անգամ է ձեր երեխաներին սպանել։ Արի այդքան տենց շատ Բայց քանի որ այո, տգիտությունը ասում է պատել է բոլորին, անցնենք առաջ։ Ես կարծում եմ Հեմինգուեյը, որը շատ ֆանտաստիկ հեղինակ է, ես շատ եմ սիրում իրան, ու որ իր կյանքի ուսումնասիրում ես տղա է եղել։ Այո։ Այո, շատ լավն է։ Տղան կարող էր ասել, եթե ուզում ես ինձ վիրավորել, ինձ թուրք անվանիր։ Մեր հերոսն է Հեմինգուեյը։ Այո։ Աշխարհում չկա գրքից ավելի հավատարիմ ընկեր, ասել է Էրնեստ Միլլեր Հեմինգուեյը։ Ողջույն։ Այսօր խոսելու եմ ամերիկացի գրող, լրագրող եւ Նոբելյան մրցանակակիր, իհարկե գրականության ասպարեզում Էրնեստ Միլլեր Հեմինգուեյի մասին։ Նրա սեղմ, բայց եւ գերհագեցած գրելաոճը մեծ ազդեցություն է ունեցել 20-րդ դարի արձակի վրա։ Իսկ արկածներով լի անձնական կյանքը եւ հասարակական կերպարն ազդել է հետագա սերունդների վրա։ Հեմինգուեյն իր ստեղծագործությունների մեծ մասը գրել է 20-ից 50-ական թվականների ընթացքում։ 1954 թվականին ստացել է Նոբելյան մրցանակ գրականության ասպարեզում։
Հրատարակել է 7 վեպ, պատմվածքների 6 ժողովածու եւ 2 ոչ գեղարվեստական աշխատություն։ Նրա 3 վեպերը, պատմվածքների 4 ժողովածուները եւ 3 ոչ գեղարվեստական աշխատությունները հրատարակել են հետմահու։ Հեմինգուեյի ստեղծագործություններից շատերը համարվում են ամերիկյան դասական գրականության նմուշներ։ Նրա հայրը ֆիզիկոս էր, իսկ մայրը երաժիշտ։ Հեմինգուեյի մայրը հաճախ էր մասնակցում գյուղերում կազմակերպվող համերգների։ Չափահաս տարիքում Հեմինգուեյը բացահայտ կերպով չէր սիրում իր մորը։ Չնայած նրա կենսագիր Մայքլ Ռայնոթսը նշում է, որ Հեմինգուեյին են փոխանցվել իր մոն էներգետիկան եւ խանդավառությունը։ Նրանց կռիվների հիմնական պատճառն այն էր, որ Գրեյսը ստիպում էր Էրնեստին թավջութակ նվագել սովորել։ Հետագայում Հեմինգուեյը խոստովանել է, որ երաժշտության դասերը շատ օգտակար գտնվեցին գրելու գործում, եւ որպես ապացույց բերում է ում մահն է գուժում զանգը ստեղծագործության բազմամեղեդային կառուցվածքը։ 1917 թվականների ընթացքում Հեմինգուեյը հաճախել է Օուք Պարկի եւ Ռիվեր Ֆորեսթի ավագ դպրոց, որտեղ նա գերազանց առաջադիմություն էր դրսևորում անգլերենից։ Հեմինգուեյն իր քրոջ Մերսելինի հետ 2 տարիներ գրաված է եղել դպրոցի նվագախմբում։ Պատանի հասակում նա լրագրության դասերի է հաճախել։ Ավագ դպրոցն ավարտելուց հետո աշխատել է The Kansas City Star թերթի համար։ Այնուհետև առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ կամավոր մեկնել է իտալական ռազմաճակատ։ 18 թվականի սկզբին Հեմինգուեյն արձագանքեց Արմիր խաչի կամավոր մարտիկների հավաքագրման կոչին եւ գրանցվեց Իտալիայում շտապօգնության վարորդ դառնալու համար։ Նա Նյու Յորքը լքեց մայիսին եւ ժամանեց Փարիզ, երբ քաղաքը գտնվում էր գերմանական հրետանու ռմբակոծության տակ։ Հունիս ամսին արդեն իտալական ճակատում էր, երբ Հեմինգուեյը ճաշարանից առաջին գծում կանգնած զինվորների համար շոկոլադ եւ ծխախոտ էր բերում, լրջորեն վիրավորվեց ականանետի կրակից։ Չնայած իր վերքերին Հեմինգուեյը շարունակում էր օգնել իտալացի զինվորներին, ինչի համար պարգևատրվեց իտալական բանակի քաջության արծաթե մեդալով։ Դեռևս 18 տարեկան լինելով Հեմինգուեյը այս առիթով ասել է. Երբ երիտասարդ տղան գնում է պատերազմ, նա անմահության մասին մեծ պատրանքներ ունի։ Մարդիկ մահանում են, բայց ոչ դու։ Իսկ երբ առաջին անգամ վիրավորվում ես, կորցնում ես այդ պատրանքը եւ հասկանում, որ դա կարող է նաեւ քեզ հետ պատահել։ Նա 2 ոտքից վիրավորվեց, վիրահատվեց եւ 6 ամիս անցկացրեց հիվանդանոցում։ Հեմինգուեյի պատերազմական տարիների փորձը հիմք հանդիսացավ հրաժեշտ զենքին վեպի ստեղծման համար։ Ուշագրավ են նաև նրա Կիլիմանջոյի ձյունները, Մադրիդի վարորդները, Կղզի օվկիանոսում ստեղծագործությունները։ Իր ստեղծած գրականության ոճով եւ առաջադրած խնդիրներով նա նոր երևույթ էր։ Գրում էր սեղմ, ազդեցիկ ու պատկերավոր, պարզ, բայց եւ խորը։ Ազատժամերին Հեմինգուեյը սիրում էր զբաղվել որսորդությամբ, հատկապես տեխնոսությամբ։ Եվրոպայում ապրելու տարիներին նա մասնակցում է երկրորդ համաշխարհային պատերազմին։ Կյանքի եւ պատերազմների ողով անցած ստեղծագործելու անսպար եռանդով լցված գրողը Եվրոպայից վերադարձել է Կուբա, իր նախնիների հայրենիք։ Այստեղ է նա գրել իր հանրահայտ վիպակը Ծերունի եւ ծովը, որի համար նվաճեց իր երկար սպասված Պուլիցեր մրցանակը։ Այս եւ մյուս ստեղծագործությունների համար 1954 թվականին նրա շնորհվում է Նոբելյան մրցանակ։ Ծերունի եւ ծովը վիպակի հերոսը, որը մեծ կենսափորձ ունեցող եւ կյանքի դժվարությունները հաղթահարող ընդհանրացված կերպար է, ինչ-որ չափով հիշեցնում է նաեւ հեղինակին։ Հերոսի կամքի ուժը, ոգու արիությունը, դժվարություններից չընկճվելը ուսանելու օրինակ էր բոլորիս համար։ Վիպակը մի քանի անգամ էկրանավորվել է։ Մի անգամ Հեմինգուեյը գրած եկավ, որ 6 բառանոց պատմվածք կհորինի, որ նախկինում բոլոր գրվածներից կլինի ամենահուզիչը։ Ահա այն։ Վաճառվում են մանկական կոշիկներ, երբեք չհագած։ Նա հաղթեց կռազը։ Հեմինգուեյի բեղմնավոր կյանքը սակայն ցավալի ավարտ ունեցավ։ Վերջնականապես քայքայվել էր նրա առողջությունը, գալով որ այլևս չի կարող ապրել իրեն հատուկ լիարժեք կյանքով։ 1961 թվականին նա ինքնասպան է լինում։ Երիտասարդի արկածները, կուտակված կղզիները եւ Եդեմի պարտեզը վեպերը հրատարակվեցին նրա մահից հետո։ Էրնեստ Հեմինգուեյի տուն-թանգարանը գտնվում է Հավանայի Սան Ֆրանցիսկո դե Պոլա կալվածքում։ Միակ տունը, որը պատկանել է հեղինակին, Ամերիկայի Միացյալ Նահանգների սահմաններից դուրս, եւ որտեղ նա ապրել է ավելի քան 20 տարի։ Երբեք մի մտածեք, որ պատերազմը հանցագործություն չէ։ Անկախ նրանից, թե որքան մեծ է դրա անհրաժեշտությունը, այն միևնույն է։ Հանցագործություն է, ասել է մեծ ընկերող Էրնեստ Հեմինգուեյը։ Կհանդիպենք։
Շարունակվում է կենտրոնի առավոտը սիրելի հեռուստադիտողներ, Ստեփանակերտ Ասկերան ճանապարհին տեղի ունեցած պայթյունից հետո Հայաստանում եւ արտերկրում շարունակում են բուժում ստանալ 100-ից ավել տուժածներ։ Արդեն մի քանի օր է նրանց մասնագիտական բուժօգնություն են ցուցաբերում Ֆրանսիայից ժամանած մեր բժիշկները, հիմա Անուշիկը մեր հյուրերին կներկայացնի։ Սիրով, Փարիզի Սեն-Լուի հիվանդանոցի ռեանիմատոլոգ այվածքաբան Լուսիե Գիմե, ռեաբիլիտոլոգ այվածքաբան Սանդրին Ղոնսիե եւ նաեւ մեզ կօգնի թարգմանել Անահիտ Օսիպյանը եւ Փարիզի համալսարանական հիվանդանոցային համակարգի Հայաստանի հետ առաքելությունների ղեկավար բժիշկ Լևոն Խաչատրյանը։ Բարի լույս։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք։ Ես նախորդ անգամ, երբ մենք ձեզ հետ պարոն Խաչատրյան առիթ ունեցանք հանդիպելու, իմացանք, որ բավական ակտիվ գործունեություն եք ծավալում, հատկապես պայթյունից հետո հիվանդների հետ կապված։ Ուզում եմ իմանալ ինչ եղավ այս երկու շաբաթների ընթացքում եւ ինչու են օգնել մեզ բժիշկները, ովքեր ժամանել են։ Եվ մի հարց էլ ես ավելացնեմ, ինչքանով է դաժան ու ահավոր վիճակը։ Դաժան եւ ահավոր էր վիճակը, բնականաբար ամսի 26-ի պայթյունից հետո մեծ քանակ զոհեր եւ վիրավորներ եղան։ Դրամատիկ էր, որովհետև տեղափոխման խնդիր կար սկզբում, հայտնի պատճառներից ելնելով, որը սակայն լուծվելուց հետո մեծ քանակով եւ արագ տեղափոխում եղավ հիվանդանոցներ եւ իմ մասնավորի այրվածքային կենտրոն, որտեղ մենք եղանք։ Ես անցած անգամ այցելել էի, խորհրդակցել էինք բժշկական թիմի հետ, որի հետ մենք արդեն 3 տարի առաջ արդեն կապեր էինք ստեղծել այդ ֆոսֆորային այրվածքների հետ կապված վիրավորների հետ եւ որոշում կայացվեց, որպեսզի ֆրանսիական կարծիք եւս տրվի այս հարցին եւ մի քանի օր առաջ մենք վերադարձանք Փարիզից, ինձ հետ էր Փարիզի Սեն-Լուի հիվանդանոցի այրվածքաբանության բաժանմունքի վարիչ պրոֆեսոր Մորիս Միմունը, որը եվրոպական հանրահայտ դեմքերից մեկն է այս ոլորտում, եւ նա արեց համայց հիվանդանոցում բժիշկների հետ համատեղ, համայցից հետո արվեց քննարկումներ, եզրահանգումներ եւ նույն օրն իսկ վերադարձավ Փարիզ։ Ես իմ անձնական շնորհակալություն եմ հայտնում իրեն, որտեղ դա հազվադեպ է պատահում, որ մի օրով գան համայցանեն եւ վերադառնան։ Եվ նրա վերադառնալուց հետո 3 գործընկերներ, 1 բուժքույր, 1 բժիշկ եւ 1 վերականգնողաբան այրվածքային ոլորտում 2 օր հետո եկան նորից Երևան եւ տեղակայվեցին այրվածքային կենտրոնում եւ տարան իրենց աշխատանք։ Այո, ուզում ենք իմանալ հիմա ինչ աշխատանք է եղել, չգիտեմ, կամ նրանց որակավորումը հասկանանք, այդ հիվանդների վիճակը ինչից ուր են հասել, ինչ է արվել առհասարակ։ Maintenant, pourriez-vous raconter un peu en ce qui concerne l'état des patients, comment c'était, quels travaux ont été mis en place et est-ce qu'il y a un développement de santé chez ces patients? Alors, donc, nous, on arrive après 3 semaines après l'événement. Donc, il y a eu énormément de patients qui sont arrivés d'un coup dans le même service. Donc, c'est une situation qui est très difficile à gérer parce qu'il y a beaucoup plus de patients qu'habituellement. Donc, ils ont dû faire face à la situation en urgence. Il y a des patients qui étaient très graves d'emblée avec des surfaces brûlées très importantes. Իրենք եկել են, այստեղ են եկել դեպքից 3 շաբաթ անց եւ մեծ խնդիրը նա էր, որ միառժամանակ շատ մեծ քանակով հիվանդներ էին գտնվում հիվանդանոցում, որը սովորական չէր այդ հիվանդանոցի համար եւ դժվար էր կառավարել այդ վիճակում, բացի այդ կային մեծ թվով հիվանդներ, որոնք ունեին շատ մեծ տարածքով այրվածքներ մարմնի վրա։ Donc, ces patients qui sont très brûlés, ils ont une mortalité importante avec des problèmes surtout d'infection, des problèmes de reins, des problèmes de poumons. Donc, ces patients étaient en réanimation. Il y en a qui sont décédés. Այդ հիվանդները, ովքեր շատ մեծ չափով էին վնասված, այսինքն մեծ տարածքով այրվածքներ ունեին, շատ վտանգ կար նրանց մոտ մահացության հետ կապված, քանի որ վնասվում է թոքերը, երիկամները եւ այլ օրգաններ, նրանք գտնվում էին վերակենդանացման բաժնում, մի քանիսը մահացան նրանցից։ Et donc, l'urgence dans les situations des brûlés, c'est de faire de la chirurgie pour recouvrir
les brûlures pour éviter les infections. Եվ ինչն էր, որ շտաբ պիտի իրականացվեր այդ իրավիճակում, այդ մեծ չափով այրված ստացած մարդկանց մոտ, որ անմիջապես պետք էր վիրահատական միջամտություն կատարվեր, որ հանվեր այդ տարածքները այրված խուսափելու համար հետագա ինֆեկցիաներից։ Et nous, depuis 3 semaines, on a vu que les chirurgiens et les réanimateurs et les médecins et tout le personnel a fait beaucoup d'opérations. Ils ont fait beaucoup d'opérations. Tous les patients ont pu avoir une chirurgie au moins pour couvrir les brûlures. Եվ իրենց գալուց հետո նրանք տեսան, որ այդ 3 շաբաթների ընթացքում արդեն մեծ թվով հիվանդներ ստացել էին այդ վիրահատական միջամտության ծառայությունները, ամեն մի հիվանդ գոնե մեկ անգամ վիրահատվել էր, որպեսզի այդ այրված տարածքները հանվեին, հեռացվեին։ Voilà, mais comme ils ont pas assez de matériel de chirurgie, ils ont pu faire ça parce qu'ils passent des journées et des nuits au bloc opératoire pour pouvoir faire le minimum de chirurgie en urgence. Սակայն այդ շտաբ վիրահատությունները կատարելու համար ստեղծված իրավիճակում եւ անհրաժեշտ բոլոր սարքավորումների քիչ լինելու պատճառով դա ոնց որ խանգարում էր, որ բավականաչափ թվով միջամտություններ վիրահատություններ կատարվեին։ Այսինքն հիվանդանոցում այնուամենայնիվ կա հա խնդիր, չգիտեմ, պատրաստ լինելու ամենաբարդի վիրահատություններին։ Չգիտեմ, գուցե մասնագետներ ասեն կամ դուք նշեք, եթե ծանոթ եք։ Գիտեք, խնդիրն է, որ նման կատաստրոֆաների ժամանակ ասել թե պատրաստենք սխալ է, նույնիսկ զարգացած երկրներում նման տեսակ կատաստրոֆան չէր կարող հեշտ անցնել, թե քանակի եւ թե նաեւ բնույթի իմաստով սարսափելի էր այս ամենը։ Եվ բնականաբար այրվածքային կենտրոնը իմ կարծիքով եւ դա նաեւ պրոֆեսոր Մորիս Միմունի էքսպերտիզն էր, արել է առավելագույնը այն ինչ որ կարող էր անել նմանատիպ պայմաններում։ Բժշկական թիմի մասին է խոսքը, վիրաբույժները, ռեանիմատոլոգները, բուժ պերսոնալը զոր ու գիշեր աշխատել են եւ փրկել են կյանքեր։ Ելակետային արդեն իսկ բավական վատ դրության մեջ լինելով թե հիվանդների իմաստով, որտեղ ինչպես ասեցի, ուշացել էին ամենակիչը 1 օր հիվանդները իրենց հասցնելը, եւ թե ընդհանուր օբյեկտիվ սարքավորումների եւ այլ հնարավորությունների իմաստով առավելագույնն էին արել եւ դա ինձ համար թե հբարդանալու եւ թե ուրախանալու պատճառ է։ Կան իհարկե սուբյեկտիվ պահեր, որ վերանայելու եւ վերակառուցելու կարիք կա, բայց դա արդեն նեղ մասնագիտական քննարկումների թեմա է։ Դե բայց որպես կանոն նման ցավոտ իրողություններից հետո կառույցները, մարդիկ, կառավարությունը, հիվանդանոցը իր համար ցուցանիշ է, հա, որ ենթադրենք ինքը մի քիչ մեծ ծավալի ցավոք դժբախտություններին ենթադրենք պատրաստ չէ։ Սա ցուցանիշ չէ, որ պիտի փորձել պատրաստ լինել, ոչ մեկ չի ասում, որ այդպիսի բան լինի, բայց ոչ մեկ չի էլ ասում, որ այսօր կարող է ձերբազատված լինել դրանից, հատկապես նման զարգացող պատերազմական իրավիճակում, այսինքն հիվանդանոցը պատրաստ լինի։ Հա, պարբերաբար կարելի է ասել, դե մենք այս ծավալին պատրաստ չէինք եւ հաջորդ Աստված մի արածե միջադեպ լինի, ասենք դե մենք այս ծավալին պատրաստ չէինք։ Դե համաձայն եմ ձեր հետ անոշիկ, որովհետեւ առաջին 44 օրյա պատերազմից հետո թերևս պիտի արդեն պատրաստ լինի, արդեն ավելի պատրաստ լինելու այս ամեն ինչին։ Ակնհայտ է, որ կար առողջապահական քաղաքականության դեղարություն որոշ հարցերում եւ որոշ դեպքերում նույնիսկ իսպար բացակայություն։ Չկային ստրատեգիաներ մշակված, թե այս կամ այն սցենարի դեպքում ինչ պիտի անենք, ինչպես պիտի անենք, իսկ այն ամեն ինչ որ ժամանակ առ ժամանակ հայտարարվում էր, ըստ էության գաղտնիք չի, որ ունի ցավոք ձևական բնույթ։ Եվ այսօր փաստը նաեւ դա էր, որ շատ հարցեր, այսպես կոչված արագ արձագանքման եւ այլ խմբերի եւ ծառայությունների ձևավորման չծառայեցին այն արձագանքմանը, որ պետք է ցավոք, այո։ Ավաղ։ Ես ուզում եմ հաջորդ մեր մասնագետին հարցը ուղղել, կուզեմ նախ իր կարծիքը եւս լսել ու հասկանալ ինքը իր մասնագիտական ոլորտում հա ինչ է հասցրել անել եւ ինչ բացթողումներ է հասցրել նկատել։
vous, pendant votre travail ici, qu'est-ce que vous avez fait, qu'est-ce que vous avez pu faire et quel point faible avez-vous remarqué? Bonjour déjà, je suis contente d'être en Arménie. La brûlure est une pathologie grave qui peut engager le pronostic vital. Այրվածքը դա պաթոլոգիական շատ բարդ խնդիր է, որը կարող է վտանգ հանդիսանալ կյանքի համար։ Et le problème de la rééducation qui va se poser après, c'est lorsque la brûlure profonde cicatrise, la peau va se rétracter et entraîner possiblement des déformations ou des problèmes fonctionnels. Եվ ինչի, որովհետև այրվածքները կարող են հետագայում առաջ բերել ֆունկցիոնալ խնդիրների մարդու մոտ եւ այլ սահմանափակումների եւ այդ առումով պիտի աշխատանքներ տարվեն վերապատրաստման ուղղությամբ։ Donc là, on est arrivé, ça fait 3 semaines que l'explosion a eu lieu. Et en fait, en arrivant, j'ai été agréablement surprise car les patients ont peu de déformations et les cicatrisations ont suivi le bon chemin. 3 շաբաթ անց են եկել Հայաստան, այդ պայթյունից 3 շաբաթ անց եւ ուրախությամբ կարող ենք նշել, որ վերքերի վիճակը հիվանդների ուրախությամբ նշենք, որ նախ դեֆորմացիաները քիչ էին հիվանդների մոտ եւ վերքերի վիճակն էլ արդեն բավականին դեպի լավն էին գնում։ Et sur place, au centre des brûlés de Yerevan, il y a une physiothérapeute qui est en place depuis 20 ans et qui travaille très bien. Par contre, elle manque un peu de moyens pour faire ce qu'on fait nous en France, mais elle fait avec d'autres moyens et d'autres idées. Elle est très imaginative. Այրվածքաբանության ազգային կենտրոնում մի ֆիզիոթերապևտ կա, որը 20 տարուց ավել աշխատում է այդտեղ եւ շատ լավ է աշխատում։ Եվ օրինակ Ֆրանսիայում շատ ավելի միջոցներ կան, որը եթե լիներ այստեղ նա ավելի շատ բան կարող էր անել, բայց նա ինքը իր կողմից այլ միջոցներով էր այդ ամենը անում։ Ինչ միջոցներ են։ Quel moyen il s'agit de quel moyen utiliser? En fait, il faut qu'on maintienne les articulations dans certaines positions. Donc, on utilise des coussins, des draps ou du matériel qu'elle a eu, je ne sais pas comment, mais du matériel de plâtre ou des choses comme ça. Ուրեմն այդ հոդերի աշխատանքի հետ կապված, որը պիտի աշխատացվի, օգտագործում էին բարձեր, ինչ որ կտորներ եւ այլն, ռեզիններ, մեթոդներն էին օգտագործում։ Ուզում եմ հասկանամ ինչ է կատարվում այն մարդկանց հետ, ինչ վիճակում են հիմա այն հիվանդները, ովքեր որ Հայաստանից դուրս են տեղափոխվել պայթյունի հետևանքով։ Ես կարող եմ ասել, որ Ֆրանսիա տեղափոխվել է 4 հիվանդ։ Ես գիտեմ, որ տեղափոխվել են նաև եվրոպական այլ երկրներ հիվանդներ։ Կարծում եմ, որ հիվանդների տեղափոխման գաղափարը դա հումանիտար մեծ ժեստ էր տվել երկրների կողմից, ընդունել նման ծանր հիվանդների։ Սակայն պետք է ասեմ, որ հիվանդների ընտրության հարցում ափսոսանքով եմ նշում սա, մեր բժիշկների կարծիքը ռեալ հաշվի չի առնվել։ Եվ այսինքն չեն գնացել ծայրահեղ ծանր հիվանդները, հա։ Գիտեք, այս հարցը բավականին բարդ հարց է իրականում, հասկանալու ճիշտ ու սխալը։ Տեղափոխվել են հիվանդներ, որոնց կյանքը վտանգված չէ։ Դա լավ է թե վատ, թողնենք այն մարդկանց, ովքեր կարծում են մի մասը լավ է, մի մասը վատ է։ Ես որպես բժիշկ կարծում եմ, որ պետք է տեղափոխվեն հիվանդներ, որոնց կյանքը ռեալ փրկելու հարց պետք է բերվեր։ Կստացվեր կյանքը փրկել տեղափոխելուց հետո, թե չէ ստացվի, դա ժամանակը ցույց կտար, բայց չստացվելու դեպքում անգամ մենք պետք է լինենք բժիշկներով բժշկական մասնագիտական բարեկամության սահմաններում ամեն ինչի համար։ Չի ստացվի, գոնե գիտենք, որ արել ենք մաքսիմումը։ Ես կարծում եմ, որ տեղափոխված հիվանդներից մի հիվանդ կա, որը իմ կարծիքով ռեալ ցուցում կար, բայց դա ավելի շատ էսթետիկ ցուցում էր։ Երիտասարդ աղջիկ, դժբախտ դեպքի հետ կապված, դեմքի հետ կապված լրջագույն խնդրեմ, այդտեղ ես ցուցում տեսնում եմ։
Եվ դա նաև պրոֆեսոր Միմունի կարծիքն է։ Մնացած հիվանդների հետ կապված ես կարծում եմ կային ավելի ծանր հիվանդներ, որոնք պիտի տեղափոխվեն եւ միանշանակ վստահ եմ, որ պիտի հաշվի առնվեր այդ հիվանդներին բուժող բժշկական թիմի կարծիքը, որը ցավոք իմ խորին համոզմամբ եւ արդեն ինֆորմացվածությամբ հաշվի չի առնվել։ Լավ, ով է նման որոշում կայացնում, ով պետք է գնա։ Ես չգիտեմ ովքեր են այդ որոշումները կայացրել, մի մասը կայացրել են տեղափոխող կողմի խորհրդականները, բժիշկ կամ ոչ բժիշկ, հաշվի առնելով, որ բժիշկ ասելով դա միշտ չի, որ նշանակում է կլինիկական բժիշկ, եւ որոշ դեպքերում համատեղ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հետ։ Պարոն Խաչատրյան, բայց լավ, նրանք ովքեր ունեին կյանքի հետ կապված վտանգ, իրենց եւս հնարավոր չէր տեղափոխել։ Դա արդեն սահմանափակված էր մի քանի հոգով, չգիտեմ, ավելի մեծ հնարավորություններ ստեղծել գոնե մեր գործընկերների կողմից, չգիտեմ, այնուամենայնիվ Ֆրանսիայի հետ բոլոր առումներով, հա, շատ ակտիվ է իրենց օգնությունը մեզ, հնարավոր չէր մի քիչ մեծացնել թվերը։ Դա արդեն ես չեմ կարողանում պատասխանել այդ հարցին, անշուշտ կարծում եմ, որ այս որոշումը շատ կարևոր որոշում էր ճշգրիտ ընտրություն անելու հետ կապված։ Ֆրանսիան առաջարկել է իր օգնությունը 4 հիվանդ տեղափոխել, դա արդեն մեծ թիվ է։ Հավատացնում եմ, որ շատ ազատ անգողին չկա ֆրանսիական հիվանդանոցներում այրվածքով հիվանդներ ընդունելու, 4 հիվանդն արդեն բավական մեծ թիվ է Ֆրանսիայի համար, եւ իմ մասնավորի Սեն-Լուի հիվանդանոցը, որտեղ ես գիտեմ նախնական պատմությունը, որ այդ անգողինը հadoop պահվել էր ազատ, նրա համար, որ մեկ հիվանդ տեղափոխեն իրենց մոտ։ Եվ երկար ժամանակ այդ անգողինը պահվել էր ազատ։ Մի բան, որ սովորական երևույթ չի ֆրանսիական բժշկական իրականության մեջ։ Դա արդեն Ֆրանսիայի կողմից արված մեծ քայլ էր։ Ես կուզեմ իմանալ, կամ կարող եք դուք պատասխանել պարոն Խաչատրյան կամ մեր հյուրերը, ինչքան են նրանք մնալու այստեղ, դեռ շարունակվում է նրանց մասնագիտական, հա, միջամտությունը եւ օգնությունը մեզ, եւ արդյոք դեռ շարունակական է լինելու, կարող ենք մենք սպասել այլ մասնագետների, ովքեր կարող են լինել Հայաստանում մեր հիվանդների համար։ Combien de temps vous serez encore en Arménie pour mettre en place votre travail professionnel? Et est-ce que cette coopération sera continue? Donc, est-ce qu'on attend d'autres professionnels qui arriveront pour continuer à faire cette mission? Alors, nous, on part demain, toutes les deux. Après, pour le moment, il n'y a personne qui est prévu de partir là dans cette situation d'urgence. Pour ce qui est de la suite, c'est vrai que ça pourrait être intéressant d'établir une collaboration entre nos deux centres des brûlés. Parce que là, dans le contexte d'urgence, c'est vrai que bon, le plus important, c'est de pallier à l'urgence, d'opérer les patients, de traiter les infections. Mais sur le long terme, effectivement, on pourrait mettre en place quelque chose pour solidifier tout ce qu'ils ont déjà beaucoup de connaissances, ils font déjà très bien, mais on pourrait réfléchir à quelque chose, effectivement, sur le long terme. Մենք վաղ մեկնում ենք երկուսով արդեն, քանի որ այն ամենը ինչ պետք է շատ շտապ արվեր, այսինքն վիրահատությունները ինֆեկցիաներից խուսափելու համար արդեն արվել են, բայց հետագայում կարելի է մտածել համատեղ աշխատանքների մասին, չնայած որովհետև հետագայում էլ հիվանդները կարիք են ունենալու ինչ-որ միջամտությունների, չնայած այստեղ բժիշկները անում են ամեն ինչ, բայց այնուամենայնիվ կարելի է համատեղ ինչ-որ քննարկումներ ու համատեղ աշխատանքներ ապագայի համար կատարել։ Չգիտեմ, նման նախաձեռնություն, որ հաջորդիվ էլի ունենանք այդ։ Գիտեք, դրա կարիքը կա, որովհետև այսօր կարելի ասել, որ մեր հայկական թիմը այրվածքաբանների ամենամեծ փորձն ունի այսօր աշխարհում նման իրավիճակներում հանդես գալու ճիշտ ձևով, սահմանափակ հնարավորությունների պայմաններում նամանավանդ։ Երևի նկատեցիք, որ իմ գործընկերուհիները միշտ նշում են, որ այս սահմանափակ պայմանների առկայության դեպքում անգամ լավ որակ աշխատանք է արվել։ Եվ այդ փոխանակությունը հավատացնում եմ ձեզ, որ երկու ստեկ է հետաքրքրական։ Դիցուք, եթե Ֆրանսիան ուզում է Հայաստանի հետ
այդ հարաբերությունները զարգացնի եւ քննարկումները շարունակվեն, միանշանակ վստահ եք, որ ինքն էլ է օգուտ ունենալու դրանից, նույնքանով ինչքան որ Հայաստանը։ Այո։ Դե այո, ամեն դեպքում բժշկին տրվում է հնարավորություն տեսնելու ամենատարբեր պաթոլոգիաներ երևի, ու եթե կարողանում են այդտեղ էլ լուծում տալ, նշանակում է սա մի քիչ մասնագիտական, չասենք պրակտիկա, բայց այնուամենայնիվ բարդ բաներ տեսնելու ցավոք, բայց հնարավորություն է։ Ասա։ Այն պացիենտները, որ այն հիվանդները հիմա որ արդեն կյանքին վտանգ չի սպառնում, ամեն դեպքում բուժումը երկարատև է լինելու ձեր կարծիքով։ Այրվածքների ընդհանրապես բուժումը երկարատև է։ Նամանավանդ այնպիսի բaragայում, ինչպիսիք են այս մեծ մակերեսներով այրվածքները եւ խոր այրվածքները։ Հետո պետք է հաշվի առնենք, որ եղել են բազմաթիվ ամպուտացիաներ, որոնք հետո շարունակելու են գուցե ռեամպուտացիաներ եւ նաեւ հետագայում ռեաբիլիտացիոն միջոցառումներ, պրոթեզավորումներ եւ այլն, դա ամիսների, երբեմն նույնիսկ տարիների երկարատևությամբ տևող process-ներ են։ Ես կարծում եմ, որ այս պահի դրությամբ ինչ որ հասցրեցինք գործընկերների հետ նկատել այրվածքային կենտրոնում, հիվանդների մեծ մասի վիճակը կայուն է եւ ապակինվող, քիչ թվով հիվանդներ կան, որոնք միջին ծանրության են կամ ծանր են, բայց կարելի է ասել, որ կյանքին վտանգ սպառնացող իրադրություն է ճնշող մեծամասնության մոտ, այն ինչ որ վերաբերում է այրվածքային կենտրոնի հիվանդներին։ Այսօր գուցե առիթ կունենանք նաեւ հանրապետական հիվանդանոց այցելելու եւ տեսնելու այնտեղի հիվանդներին, այդ արդեն թերևս կլինի նոր տպավորություններ, բայց հիմնականը կարելի ասել հիմա արդեն բարվոք իրադրություն է այս վիճակին։ Այսինքն դա ընդհանրապես այց է լինելու հանրապետական հիվանդանոց։ Քանի որ մենք հիմա հաղորդումից հետո գնալու ենք այրվածքային կենտրոն, աշխատանքի ծավալը դեռ չգիտեմ ինչքան կտևի, ժամանակ ունենանք, խնդրել են այցելել նաև հանրապետական հիվանդանոց, կտեսնենք ինչով կավարտվի։ Շնորհակալ ենք ձեզ, որ մեր հյուրն եք։ Ես մեր հյուրերին հատկապես ուզում եմ շնորհակալություն հայտնել մասնագետներին ավելի շատ, ովքեր ամեն ինչ արել են հնարավորին ստեղծված պայմաններում տալ մաքսիմումը մեր հիվանդներին։ Այս կարող եք փոխանցել։ Merci beaucoup d'être venu en Arménie et dans ces situations extrêmes faire tout dans cette situation difficile. Comme expert. Nous, on voudrait aussi remercier parce qu'on a été très très bien accueillis à l'hôpital par tout le monde. Tout le monde, malgré tout le travail, ils prennent du temps pour nous expliquer et on voudrait les féliciter et les remercier. Մենք նույնպես մեծ շնորհակալություն ենք հայտնում, քանի որ այստեղ մեզ շատ լավ ընդունել են եւ չնայած այդ աշխատանքների այդքան մեծ ծավալին, որ կար հիվանդանոցներում, նրանք ժամանակ էին գտնում մեզ ամեն ինչ, մեզ ընդունել, ամեն ինչ բացատրել։ Շատ շնորհակալություն։ Ֆրանսիայի հետ մեր բարեկամական հարաբերություններ ունեն ամուր եւ երկարատև հարաբերություններ եւ ես վստահ եմ, որ հատկապես բժշկության ոլորտում այդ համագործակցությունները, ինչպես նշեց պարոն Խաչատրյան, իսկապես պիտի ակտիվ լինեն, որովհետեւ մենք այնպիսի ծանր իրավիճակում ենք գտնվում եւ ցավոք, փորձությունները փորձության հետևից այնքան շատ են, որ այո, մեր բժիշկներն էլ արդեն հոգեբանորեն էլ արդեն պատրաստ չեն ինչ-որ բան անելու, որովհետև ամեն օր ինչ-որ մի ցավոտ իրավիճակի են հանգում։ Compte tenu les relations, l'amitié entre la France et l'Arménie, elle pense que la coopération dans le domaine de santé doit s'approfondir. Aussi, compte tenu la situation de l'Arménie, on voit chaque jour des choses terribles, des défis. Et dans ce contexte, votre intervention serait importante. Պարոն Խաչատրյան, ձեզ շնորհակալություն, որ էլի եղաք մեր հյուրը։ Ես հուսամ, որ եթե կլինեն նոր մասնագետներ, նոր ինչ-որ համագործակցություններ, մենք առիթ կունենանք մեր տաղավարից լուսաբանելու։ Շնորհակալ եմ։ Այո, շնորհակալ ենք, շնորհակալ ենք։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես տեսնում եք, շնորհակալ ենք մեր հյուրերին, որ ընդունում են հրավերը գալիս են, որովհետև այս օրերին մենք փորձում ենք անդրադառնալ հնարավորինս ամենակարևորին, ինչ տեղի ունենում Հայաստանում ու մայրաքաղաքում,
ու վստահ եմ, որ շատերը կուզեին իմանալ ինչ է կատարվում, մենք էլ մաքսիմալ տալիս ենք ձեզ այդ հնարավորությունը։ Մենք ճանապարհում ենք մեր հյուրերին, այս պայն մեր եթերում գովազդ է, որից հետո կշարունակենք։ Շարունակվում է կենտրոնի առավոտը սիրելի հեռուստադիտողներ, Պատանի հանդիսատեսի թատրոնը շուտով կհամալրի իր խաղացանկը, այսօր հնարավորություն կլինի դիտելու Խենթը ներկայացում ըստ Ռաֆու համանուն վեպի։ Ինչու հենց այս ներկայացումը, ինչու այս դժվարի ժամանակահատվածում ներկայացման կարևորության եւ շատ հարցերի շուրջ կզրուցենք մեր հյուրերի հետ, Անուշիկը կներկայացնի։ Պատանի հանդիսատեսի թատրոնի տնօրեն Էմին Թորոսյան, դերասաններ Ցողիկ Մարտիրոսյան եւ Վահան Միրաքյան, բարի լույս։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք։ Ես 2 օր առաջ Խենթից էի խոսում մի դեպ։ Հաղորդման ընթացքում, ուրիշ հաղորդման ընթացքում եմ այդ ասել, էներգետիկ է, չէ՞, զգում եմ ինչ-որ բան տեղի է։ Եվ ինչ օրինակ էիք բերում։ Օրինակը բերում էի, որ ինչու մենք, չէ, ինչու իմիջիալոց երբ խոսում ենք նաև հերոսի ընկալումից դպրոցական տարիներին, երբ մենք կարդում ենք դա հերոսի տղամարդ հերոսի, հա, մոդել էր ստեղծում ի վերջո աղջիկների մոտ, եւ ես խոսում էի նրա մասին, որ լավ դասագրքերում ինչ է խեղաթյուրվել, դրան չանդրադառնանք, դրա վերաբերյալ էր օրինակը, որ Խենթի, հա, գաղափարախոսությունը որն էր Վարդանի, որ վերկաց, արա, կռվի, պաշտպանի, դու չես կարող նստել ու ասել դե չեմ կարող, այսինքն այդ ստրուկի, փախնողի, թաքնվողի կերպարը երբեք չի աշխատել եւ մենք հասկանում, գոնե թե պիտի հասկացած լինեինք։ Հիմա այս դժվարին օրերին կարծում եմ իսկապես շատ տեղին է հասկանալ, որ եթե դու չվերկենաս, չպաշտպանես, որևէ մեկը դա չի անելու, որ գալու են քեզ ասեն, լավ նժույգ եմ առել, փողը տուր, որ տանեմ փակվեմ, ինչպես հիմա արդի է ասելը։ Բայց մինչև անդրադառնալը, հա, դերասանների Վահանդ եմ բազմանշանակ նայում էի։ Ես հասկացա, որ այլևս իմ խոսելը իմաստ չունի, դուք ամեն ինչ ներկայացրեցիք։ Ես իդեպ ասեմ, մենք Վահանի հետ սովորել ենք նույն տարիներին Թատերական ինստիտուտում, պարզապես տարբեր կուրսերում։ Զուգահեռ կուրսերում, այո, ինքը Դավիթ Հակոբյանի կուրսից էր, ես Արթուր Բախտամյանի եւ Արթուր Բախտամյանի։ Էմին, հիմա իսկապես ընդունել, որ ժամանակները թելադրում են կոնկրետ գործեր, հա, որովհետեւ այնուամենայնիվ արվեստն էլ պիտի խոսի ժամանակների մասին։ Այո, միանշանակ շատ կարևոր էր այս աշխատանքը սկսել, իհարկե պլանավորած էր ավելի վաղ էինք պլանավորել աշխատանքները, բնական ձևով արդեն եկավ պրեմիերային այս օրերին, բայց ինչու այս գործը, որովհետև ժամանակի ընթացքում, մանավանդ վերջին ժամանակաշրջանում դրա անհրաժեշտությունը շատ կար եւ հենց ինչպես որ դուք նշեցիք, Խենթի ով լինել է, ինչ լինել է այդ գաղափարախոսությունը շատ կարևոր է։ Եվ մենք որպես թատրոն գործ ունենալով Պատանի հանդիսատեսի հետ հենց դպրոցահասակ հանդիսատեսի հետ եւ երեխաների նաեւ ոչ միայն գեղագիտական դաստիարակության հետ, նաեւ կրթելու եւ հայրենասիրական ոգով դաստիարակելու դրա համար հանձնառանք է ստեղծագործությունը բեմադրել, որովհետեւ մենք էլ որպես թատրոն մեր վրա վերցրել ենք այդ առաքելությունը, ասեմ, որ պիտի երեխաներին կարողանանք ճիշտ դաստիարակել։ Մենք այսօր մեր հիմնական խնդիրների խնդիրները ընդհանրապես գալիս է նրանից, որ մենք հեռացել ենք մեր ով լինելուց, մեր արմատներից, մեր իրական տեր լինելուց եւ սրա պակասն է, որ ընդհանրապես մարդուն սկզբից բերում է անձնական դժբախտության, հետո բերում է ավելի մեծ գլոբալ դժբախտությունների եւ ծախողումների։ Այսինքն, երբ որ դու քո պատմությունը, քո ակունքները, քո սեփականատիրոջ եսի գիտակցումով չի լինում քեզանից բխող ինչ-որ որևէ բան, դու բնականաբար պիտի կորցնես եւ պայքարելու համար էլ իմաստ չես տեսնելու։ Իսկ այստեղ գալիս է ընդհանուր գործը նրան, որ հենց այդ գաղափարախոսությունն է, որ ստիպում է նաև հանդիսատեսին, իհարկե Ռաֆին հենց այդպես գրել է, բայց հանդիսատեսին մենք էլ ուզում ենք ասել, որ պիտի տեր կանգնենք մեր երկրին, տեր պիտի դինենք բոլորս։ Եվ շատ հետաքրքիր բեմականացման հեղինակը Սուրեն Հարությունյանն է, Սուրեն Տավրոսը, շատ հետաքրքիր կառուցել է այս ամեն ինչը եւ վերջում ֆինալում, երբ որ հոգեվորականը գալիս է եւ խնդիրը դնում է հենց ուժի, հոգեվորի եւ միասնության մեջ, որտեղ մենք գրեթե կարելի ասել 3-ից էլ հեռացել ենք։
եւ ամենագլխավորը հենց հոգեվորից ենք հեռացել, մեր իրական արժեքներից ենք հեռացել, մեր հավատքից ենք հեռացել, միասնական լինելուց ենք արդեն իրարից հեռացել, մի առթով այստեղ խոսում ենք, ես ասի, որ խնդիրը նրանումն է, որ մարդիկ դառան ամեն մեկը իր համար եւ հենց ներկայացման մեջ էլ այն ժամանակ 120, 1877 թվականն է տալիս դեպքերի իրադարձությունները գրեթե ոչինչ չի փոխվել, էլի նույն վիճակը, դե ինձ ինչ եղել, ես իմ տունը, ես իմ տանը լավ ապրեմ, հանգիստ եմ, բայց ինչքան կարելի է նույն բանը պատմությունը մենք 100 տարի ենք ասում, փաստորեն միջև էդ էլ է այդպես եղել։ Ոստեղ մենք պիտի կարողանանք վերջը հետևություն անել եւ գալ նրան որպես երկիր, որպես պետություն կամ ընդհանրապես որպես ժողովուրդ հասկանանք թե մեզ ինչ է պետք։ Ամենևին ոչ թե քաղաքական երանգ տալով, այլ պատմությունն է ցավոք սրտի, որը որ կրկնվում է։ Բայց մենք այսօր այս նոտայից շեղվելով ուզում եմ ասել, որ մենք ավելի շեշտադրում արել ենք հայրենասիրության վրա, գիտակցության վրա, որովհետև եւ Վարդանը, եւ Դուդուկչյանը հերոսների մասին է խոսքը, գիտեն ինչ են ուզում եւ այդ Պոլսից եկած տղաները հենց այն տղաներն են իրականում, որ լծվում են այդ աշխատանքին եւ իրենց խենթություններով եւ հենց Վարդանը որպես խենթի կերպար փորձում են իրական առանց քշեղել իրադարձությունների նկատի ունեմ, որը որ պատմականորեն հայի համար այլընթացք է ստացած այդ ժամանակ Օսմանյան Թուրքիայում։ Բայց իրական կերպար է, ես կարծում եմ գիտեք եւ ինջարոց ասեմ, որ իմ տատիս տոհմից է եւ անունը Վարդան չի եղել իդեպ, ուղղակի փորձել են գեղեցկացնել, հիմա չեմ հիշի ինչ է եղել անունը, բայց Վարդան իրականում չի եղել, բայց խենթ ասել են, հա? Սամսոն։ Հնարավոր է։ Ես ենթադրում եմ ցողիկը Լալան է։ Այո։ Այ հետաքրքիր է, երբ ես կարդում էի, ես այն ժամանակ իմ համար անիրական էր, որովհետև դպրոցի տարիներին դեռ իբր ամեն ինչ խախանդել եւ մենք այդքան չենք հասկանում, բայց շատ տպավորվել է, այսինքն ամուր, հա, այն հայրը ընտանիքի որ կա, բայց միևնույն է այնքան է թուլանում, որ տղամարդու անվան տակ աղջիկ երեխային մեծացնում է, մենակ թե չիմանան, որ աղջիկ է ու չտանեն, որովհետև արդեն ունեցել էր այդ փորձը։ Այ քեզ որպես եւ երիտասարդի, արդեն եւ հասուն երիտասարդի, որը կարողանում է գիտակցել ինչ ասել է հայրենիքը, եւ այդ տեսակը, հա, Լալայի, դու, չգիտեմ, ավելի շատ Լալային ես մեղադրում, թե ընտանիքին, որի մեջ ինքը ապրում է։ Լալային չեմ մեղադրում, որովհետև Լալան մեղավոր չի, որ աղջիկա ծնվել, մեղադրում եմ իր եղբայրներին, որովհետև իրենք մեկ ասում է եկեք տանք ուրիշին հարս, որ մենք հանգիստ ապրենք, մեր երեխաները հանգիստ ապրեն, մենք միշտ ունեցել ենք այդ խնդիրը, ու ես ցավում եմ, բայց հələ տես կենացների ժամանակ ոնց են խոսում հայ տղամարդու կերպարի մասին։ Դե բայց մի բան էլ կա, կուզեի, որ մարդիկ ուզենային աղջիկներ ունենալ։ Ես հասկանում եմ ինչից է եկել, այսինքն հնուց է եկել։ Միշտ աղջիկը քրդի կամ թուրքի բաժին է եղել։ Դրա համար մարդիկ վախեցել են աղջիկ ունենալուց։ Ու ես կուզեի, որ մարդիկ աղջիկ ունենալուց ուրախանային, որովհետև իրանք մայր են ունենում, այսպես ասած, շարունակող են ունենում։ Լալան պինդ կերպար է իրականում, շատ ուժեղ է իր փոքր տարիքին, ինքը վախենում է, որ քրոջ ճակատագրին չարժանանա։ Իրականում շատ բարդ է եղել այս կերպարը վերցնել ու ներկայացնել այնպես, որ հուզի մարդկանց ու մարդիկ հավատան։ Փորձում եմ, երևի թե կստացվի։ Հա, այնտեղ մի քիչ զգացողությունները ներողություն շատ են, համ վիրավորանքը ընտանիքի կողմից, համ վախի գործոնը, համ սիրահարված լինելու գործոնը, այդտեղ շատ բաներ են։ Տղա լինելու, շատ բարդ է իրականում։ Ես առաջարկում եմ պատմեք, թե բեմադրության ժամանակ, այդ process-ի ժամանակ ինչ դժվարություններ են եղել ու դժվարությունները ոնց եք հաղթահարել։ Իրականում սկզբում որ բեմ էի մտնում, նախ ինքը հասակով փոքր է ինձնից, ես մեծ եմ տարիքով ու բարդ է եղել նախ երեխա խաղալը ու տղա խաղալը քայլելուց սկսած փորձել եմ այնպես քայլել որ ստացվի որ փորձերի սկզբում պարոն Հարությունյանը ասում էր չէ ցողիկ չէ աղջիկ է չէ հետո որ սկսեցինք արդեն լավ փորձեր անել ընթացքում սենց իրան ապրես արդեն հենց մտնում էի ուղղակի քայլում էի բեմում всё ապրես արդեն հասկացա որ ստացվել է ինձ մոտ երևի թե ստացվել է հանդիսատեսը կասվեր ըստ ձեզ օրինակ որպես նաև ռեժիսորի հարցնեմ հա իրականում պիտի ստացվեր լավ տղա խաղալը թե չստացվեր։ Պիտի ստացվեր, ռեժիսոր որպես այդպեսին իհարկե բեմադրության հեղինակը Դավիթն է Հարությունյան,
բայց պիտի ստացվեր, որովհետև ընթացքը այնքան ճիշտ էր կառուցված եւ հաշվի առնելով նաեւ հնարավորությունները ցողիկի, պոտենցիալը եւ արդեն իր ունեցած խաղացած շատ կերպարներ թույլ էր տալիս այս կերպարում միանշանակորեն վստահել ցողիկին։ Ես ուզում եմ ասել, որ նաեւ պիտի անկեղծ լինեմ ասել, որ մենք ունենք նաեւ դուբլյորներ, այսինքն այս կերպարը նաև խաղում է մեր երիտասարդ դերասաններից Ժաննա Քոչարյանը եւ շատ հետաքրքիր է ստացվել, որովհետեւ պարոն Հարությունյանը, Դավիթ Հարությունյանը ուզել է որպեսզի կարողանա տարբեր մարդկանց հետ աշխատի եւ տարբեր այսպես մարդկանցից ստանա այդ կերպարը, բայց շատ հետաքրքիր է եղել երկուսի մոտ էլ, իսկ ցողիկի առումով դե ցողիկի արդեն պրոֆեսիոնալիզմը թույլ է տալիս, որ ավելի կարողանանք հենց հենվել իրականում, բայց ես ուզում եմ խոսքը փոխանցենք Վահանին, որովհետև Վահանը շատ ես ուզում եմ Վահանն խոսա, ցողիկին գովեցին, Վահան ջան Բարի Լուիս, բարև ձեզ։ Ես Վահանն եմ։ Հարակով է ասում։ Վահան ջան, Վարդանը, չգիտեմ, ինչ-որ բան է փոխել քո ներսում այս ընթացքում։ Ոչ թե բան, այլ բաներ, ու հիմա երևի գամ Դավիթի հարցից սկսեմ, ինչ դժվարությունների հանդիպեցինք։ Առաջին տրավման, որ ես ստացա, դա 7 կիլոգրամ նիհարելու պրետենզիաներ մեր ռեժիսորի կողմից։ Այո, դա տրավմա էր։ Որովհետև շատ դժվար էր այս կարճ ժամանակահատվածում, իդեպ շատ կարճ ժամանակահատվածում ենք հասել այս մեծ հաշվով դա տրավմա է, օրգանիզմի համար եւ հոգեբանական համար, այո։ Առաջինը դա էր։ Հետո սկսվեց ամենակարևորը, յուրաքանչյուր մարդ, ով կարդացել է այս գործը, ինքը իր մտքերում ունի որոշակի կերպար։ Եվ ինչպես դուք նշեցիք ձեր խոսքում, որ բոլոր աղջիկները ինչ որ տենց իրան դարձրել էին հերոս, ոչ միայն աղջիկները, այլև տղաները, յուրաքանչյուր մարդ ինչ որ պատկերացում է ունենում, հասկանալ թե դրանց միքսը եւ բալանսը ոնց է արվելու, որպեսզի ճիշտ գծի վրա գնա, որովհետեւ իմ պատկերացումը այս բaragայում շատ քիչ էր։ Կա մի կարևոր հանգամանք, իրական մարդ, ով եղել է իրոք եւ թաղված է էջմիածնում եւ ես գնացել եմ իր գերեզմանին, խնդրել եմ ինձ օգնել, որպեսզի ես կարողանամ հաջողել այս դերը։ Հիմա մի քիչ կարող է ցնդաբանություն առաջին հայացքից դիտվի, բայց այո, դա մեր կողմից չէ, հեռուստադիտողն էլ ոնց կմեկնաբանի։ Վստահ եմ ճիշտ կհասկանան։ Հետո սկսվեց արդեն բառի բուն իմաստով տրավմաների փուլը, որովհետեւ տեսարաններ, որոնք բարդ ֆիզիկական աշխատանքներ են պահանջում, բեմական պայմանականություն, որ պետք է պարտներդ քեզ իրոք չխփի, արդեն սկսվում է կռիվներ, խփի, գցի, դա իդեպ ցողիկն էլ է ունեցել այդ կռիվները։ Մտնենք այդ ամեն ինչի մեջ, ստացվի, բնական լինի ու արդեն գնում ենք դեպի տրավմատիկ այդ բաները։ Իսկ ինչա փոխել Վարդանը իմ մեջ, հիմա ասեմ։ Աշխարհընկալում, հայրենիքի ընկալում, ել ավելի վերաիմաստավորում, խնդիրների բացահայտում, այսինքն լավ, ունենք այս վիճակը, ինչի ունենք, որտեղ ենք սխալվել, այդ հարցերի պատասխանը բարեբախտաբար Վարդանը ինձ տվեց եւ բոլոր այն մարդիկ, ովքեր դեռևս ունեն այդ հարցերը, ես սրտանց բոլորիդ հրավիրում եմ Պատանի հանդիսատեսի թատրոն դիտելու մեր ներկայացումը համեցեք։ Օրն ու ամսաթիվն էլ ասա։ Սիրով, հոկտեմբերի 31-ին ժամը 19:00-ին։ Էմինը շատ կարևոր բան նշեց, Պատանի հանդիսատես թատրոնը հատկապես պատանիներին տալու եւ կրթելու կարևոր գործառույթ ունի։ Ու իսկապես այսօրվա պատանիները հերոսի ընկալումը կորցրել են։ Մենք իսկապես չունենք, այսինքն մենք ունենք, այս երիտասարդները չունեն։ Հիմա դուք որպես ոչ թե պատանի, բայց երիտասարդներ կարող եք ինձ մենակ չթողնել իմ վատ մտահոգությունների հետ ու փաստել, որ իսկապես մենք այդ հերոսի գիտակցումը կորցրել ենք եւ կնոջ դեպքում եւ տղամարդու։ Էդիական չէ, որ մի բան խեղաթյուրվել է, որովհետեւ դա նաեւ արդեն լուրջ կրթական մակարդակով է տեղի ունենում։ Մենք մի ժամանակ մտածում ենք, դե լավ, դա կանցնի, դե լավ, կենցաղի մեջ ինչ որ բաստողներ են, բայց հետո մենք հասկացանք, որ ձեռքից է թողեցիր ու ինքը ահագին լճացավ։ Չգիտեմ, եթե տա Աստված այդ պատանիները շատ ակտիվ լինեն ներկայացում գալու ու հասկանան ով է կինը, ով է տղամարդը իրական, ով է հայ կնոջ ու տղամարդու տեսակը։
Ինձ թվում է բնականաբար հաջողելու է այս աշխատանքը, այդ ասելիքը մեսիջ չասեմ, այլ կոնկրետ ասելիքը տեղ հասցնելու առումով եւ մենք հենց բուն շեշտադրումը դրա վրա ենք արել։ Եվ մենք այս տաղավարից բազմիցս միասին խոսել ենք մեր նախորդ ներկայացումների մասին, թե ինչ ձևով ենք առաջնորդվում եւ սա էլ իր հերթին պատահական չէ մեր թատրոնում, մեր բեմում լինելու հենց Ռաֆու Խենթը, որովհետեւ ասելիքը շատ կարևոր է, խոսքը շատ կարևոր է եւ Ռաֆին որպես նաեւ մեր ռաֆիրաններից շատ կարևոր է նաեւ պատանի հանդիսատեսի թատրոնում լինի Ռաֆի, որտեղ մենք այս բաների մասին պարբերաբար խոսում ենք, որպես դպրոցական գրականություն, այո, երեխաները դպրոցում սովորում են, բայց ես չեմ ասում ավելի հանրամատչելի ձևով ենք մենք ներկայացնում։ Ճիշտ հակառակը, մենք ավելի գունեղ, ավելի հետաքրքիր եւ ավելի ընկալելի ձևով ենք ներկայացնում երեխաներին, որպեսզի իրենք կարողանան տարբերակել եւ իրական հերոսի կերպարի զգացողությունը տեսնելով, հասկանալով, մենք փորձ ենք անում այդ կերպ դասիրակել մատաղ սերնդին, որովհետեւ մեր բոլոր խնդիրները հենց այս տեսակ բացերից ու պակասից է գալիս։ Չեմ ուզում ինչ-որ անպագորգոր բառեր ասել, բայց մենք էլ որպես թատրոն ունենք մեր առաքելությունը, ինչպես ասացի, եւ մենք կարեւորելով այս ամեն ինչը հենց այս ճանապարհով ենք գնում։ Եվ այն մեխը, որ կա, որ դրված է ներկայացման մեջ, կարծում եմ շատ կարեւոր շեշտադրում է եւ շատ կարեւոր մեսիջ է։ Ես ուզում եմ խոսել նաեւ գեղարվեստականության մասին, որ աշխատանքը շատ հետաքրքիր է ստացվել։ Ես նշեցի բեմադրող ռեժիսոր Դավիթ Հարությունյան, բեմականացում արել է Սուրեն Հարությունյանը, Սուրեն Տավրոսը, բեմադրող նկարիչն է Գարեգին Եվանգուլյանը, կոստյումների նկարիչն է Մարինա Թադևոսյանը, երաժշտությունը շատ հետաքրքիր, շատ խորը, շատ հայկական ու շատ հետաքրքիր երանգներով ստացել է Վահան Արծրունին, կոմպոզիտորն է Վահան Արծրունին, եւ ունենք այնտեղ նաեւ պարային պլաստիկային տեսարաններ, որի հեղինակն է Աննա Ենոքյանը։ Այսինքն հետաքրքիր աշխատանքային թիմ, որոնք շատ լավ արդեն համատեղ այդ աշխատանքի արդյունքում իմացել են ինչ է մեզ պետք։ Եվ ռեժիսորի կողմից դրված են խնդիրները, բեմական լուծումները, ընդհանրապես այդ ամեն ինչը կարողացել ենք ստանալ բեմում եւ շատ արտահայտիչ ձևով։ Օրեր առաջ հանձնումներ նայում էինք եւ ասում եմ ոնց որ ֆիլմն է, այս կինոյի նման լրիվ կինո ներկայացում, այնքան ճշգրիտ է, որ ռեժիսորի հետ հետո առանձին խոսում ենք Դավիթի հետ, ասում այս բանը այսպես եմ պատկերացնում, ասում լրիվ դու կինո ես արդեն ուզում լինի այդքան ճշգրիտ, ասում դե այնքան ճշգրիտ ենք արել ամեն ինչ բեմի վրա, այն թատրոնի պայմանականություն ասածը, իհարկե նորմալ է, թատրոնը պայմանականություններով է, բայց այս դեպքում այնքան ճշգրիտ, այնքան ռեալիստական է, որ արդեն փոքրիկ դետալների վրա ես ուշադրություն դարձում եւ ուզում ես այդ ռեալիզմը լինի բեմում։ Ինչեւ է, շատ հաջողված աշխատանք է, հրավիրում եմ, ձեզ սիրով հրավիրում եմ ամսի 31-ին, ժամը 7-ին երեկոյան, ունենք պրեմիերա։ Հրավիրատոմս չունենք մենք այս պահին։ Դե հրավիրում եմ։ Հրավիրատոմս չունեք, մեզս հրավիրում եմ։ Ես իդեպ ասում հաջորդ հարցը արդեն գիտեին ինչա հնչելու, ինձ հետաքրքիր է դերասանական կազմը, քանի դերասան է զբաղված ներկայացման մեջ։ 26 մեծ կազմ է, շատ մեծ կազմ է եւ 26 դերասանական կազմ է, բայց կան դերասաններ, որոնք մի քանի կերպար են խաղում, կերպարներով ընդհանուր 47 կերպար կա։ Որտեւ այնտեղ կան տեսարաններ թուրքերի տեսարան, քրդերի տեսարան։ Տևողությունը ինչքան այլ ներկայացում։ 1 ժամ 35 րոպե, մաքսիմում փորձել ենք սեղմել, որևէ կարևոր բան դուրս չի մնացել, ասելիք եւ 1 ժամ 35 րոպեի մեջ կարողացել ենք ստանանք այն ֆիլմը, այն ինչ որ ունենք։ Շատ հետաքրքիր բան է ստացել։ Դերասանական առումով, չգիտեմ, հիմա ում որպես գլխավոր հերոսների տեսնում եմ, ճանաչում եմ եւ վստահ եմ, որ ոչ միայն պրոֆեսիոնալ են, այլ նաեւ տաղանդավոր են։ Ցողիկին Դավիթը չգիտի, ասեցի, հերոստատիտողն էլ չգիտի, բայց ես ասեմ, երբ ուսումնական են process-ների ընթացքում արիթ է ունենում գնալ նստել, նայում է հասկանում է երևում է էլի կուրսում, որ տաղանդավոր է եւ բոլորն էլ մեծ այսպես ասած վստահություն ունեին ստագետները, այո, նաեւ եւ վստահություն եւ հույս, որ դառնալու է էլի կարեւոր անուն դերասանական
աշխարհում եւ տասված որ այդպես էլ լինի ես չեմ գովում ես ճշմարտությունն եմ ասում Վահանն եմ ասում ես իրան ինչ եմ Վահանը միշտ այս դեմքով գալիս է դասի ինքը միշտ այնց իներտ էր ու ուներ այդ անգլիական սարկազմիկ հումորը, որ երբեք չէր հասկանում հումոր է անում, թե ինչ անում, բայց լուրջ դեմքով Վան ջան, իրականում ամեն ինչ լավ է, մեր անուշի չի։ Ես տեսնում եմ, որ ոչ ինչ չի փոխվել, ասում եմ ամեն ինչ ավելի է վատացել տարիքի հետ։ Ես ուզում եմ նշել գլխավոր դերակատարներից Տանուտեր Խաչոյի կերպարը, կրկին երկու անձ են մարմնավորում, դուբլյորով է կրկին Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Արմեն Սանթրոսյան եւ Արտակ Այվազյան իրենք են շատ հետաքրքիր է ստացվել երկուսի մոդել եւ մենք այս նաեւ եմ ասում դուբլյորային վիճակը շատ կարեւորում ենք ու հետո մեկը մյուսին օգնում է այսինքն տեսնում են գտնում են իրենցը եւ դա շատ կարեւոր է գրեթե թատրոնի ամբողջ կազմն է ներգրավված ասացինք արդեն 26 գործող անց կա, իսկ կերպարների առումով որ հետո կերպարները փոխվում են 47 կերպար ունենք շատ հետաքրքիր աշխատանք է ստացվել։ Վստահ ենք։ Շնորհակալ ենք ձեզ, որ մեր հյուրն էիք, իհարկե ձեզ հաջող պրեմիերա ենք մաղթում, գնացեք, լարվեք, տենց դողերոցքով մտեք բեմ, հետո մենք խոստանում ենք չենք Փչացնում է ներկայացումը, բայց ես այդ պրոֆեսիոնալ հուզմունքը միշտ ճիշտ հակառակը օգնում է, որովհետև երբ չկա, ես ունեցել եմ երկու զգացողությունն էլ, երբ չի եղել, ամեն ինչ շատ վատ է եղել, երբ եղել է ամեն ինչ անթերի։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն էիք, ուրախ էի ձեզ տեսնել, նորից Վահանի դեմքը նայեք։ Բայց կգնանք Վահանի պրոֆեսիոնալիզմը խենթի կերպարում, Վահան տոհմից է պատկերացնում ես ոնց եմ ես գալու քեզ համար այնտեղ։ Ամեն դեպքում Վահան ջան, ես քո կողմից եմ, ինչ էլ որ հիմա եթերում հնչում է։ Ուշադրություն ես էլ եմ կողմից։ Ռաֆու խենթը ամսի հոկտեմբերի 31-ին ժամը 19:00 Անուշիկը շտապում է մի քիչ, ուզում է 5-ից սկսեք երեկոյը։ Թող կարողա, ես ուզում եմ մի քիչ բերեմ այն կողմ, որովհետև խցանումների պատճառով միշտ ուշացումներ են լինում, դες բոլորը կարծեն սկսում են խանգարել։ Դե այնտեղ էլ ոնց այնտեղ էլ կայանատեղի խնդիր ընդհանրապես չկա, պատանի հանդիսատեսի։ Առհասարակ Երևանում ընդհանրապես կայանատեղի խնդիր չի։ Դե եթե չկա կայանատեղի, չկա խնդիր, չէ՞։ Քաղաքի խնդիրներին չանդրադառնանք, թե չէ դա կտևի մոտավորապես 40 րոպե, մեր հյուրերը մեղք են։ Մեր եթերում գովազդ է, այնուհետև կշարունակենք։ Մտեք։ Կատնային շոկոլադ ճտճտան կարամելով, կոնֆետներ էմոջի, շոկոլադ դրական լիցքերով, Grand Candy։ Ուշադրություն, գեղեցիկը հաճելին ու հարմարավետ է նախընտրողների համար։ Նոր Քմարաշի բարձրավանդակում ձեռք բերեք 66-ից մինչև 133 քառակուսի մետր մակերեսով բնակարաններ ընդամենը 10% կանխավճարով։ Բազմաբնակարան համալիրի 3 էլիտար շենքերում կա հատուկ անվտանգության համակարգ, ստորգետնյա ավտոկայանատեղիներ, խաղահրապարակ, տարածքն ամբողջությամբ կանաչապատ է։ Արժեքի միջև 90%-ը կվարկավորեն HSBC եւ Արտշին բանկերը։ Հնարավոր է նաև ձեր նախընտրած բանկի օգնությամբ, իսկ նոր կառուցվող կարճ ճանապարհը Նոր Քմարաշը կմիացնի կենտրոն եւ Էրեբունի վարչական շրջաններին, այնպես որ շտապեք ձեռք բերել բնակարաններ տեսակով Եզակի համալիրում։ Գործում է եկամտահարկի հետ վերադարձի օրենքը։ Ինքնատիպ գորգերի մի նոր աշխարհ նոր վայրում։ Արդեն Դավիթ անհաղթ 23 հասցեում բացված տեքստիլ գրուպը ձեզ առաջարկում է ժամանակակից գորգերի նաև փափուկ կահույքի գործվածքների լայն ընտրանի։ Դասական ու նրբագույն հարուստ տեսականի եվրոպական երկրների արտադրության։ Ժամանակակից ու ոճային ուղեգորգեր, բնական մորթիներ հատուկ հատակի համար։ Ազգային յուրահատկությամբ աչքի ընկնող բրդյա ձեռագործ գորգեր։ Համեցեք տեքստիլ գրուպ, կահավորեք ամբողջ բնակարանը անկրկնելի, եզակի ոճով։ Այս ֆոնին ընդառաջ ես կարծում եմ շատ տեղին է անդրադառնալ հաջորդ դերասանին, որն արդեն ֆանտաստիկ դերասան է դեպ 90 տարեկանում
նոր որոշել է ավարտել դերասանական կարիերան, դու պատկերացնում ես 90 տարի լինել էկրաններին։ Այո։ Եվ լինել այդ խարիզմայի մեջ բոլոր հնարավոր մրցանակները վերցնել։ Հա։ Այո, բավոնց։ Եվ լինել Հայաստանում։ Եվ լինել 2 անգամ Հայաստանում։ Ես չգիտեի միջայլոց։ Ես տեղեկացա, որ Մայքլ Քեյնը եկել է, ես որոշեցի, որ գնամ երևի պատերազմից հետո էր։ Այս մի 16 թվին էր եկել, հա։ 16 թվին Մայքլ Քեյնը եղել է այստեղ, ես չեմ էլ իմացել։ Անգամ ասեմ, որ հիմա չեմ ուզում գովաս լինի, բայց հա, հայտնի ռեստորաններից մեկում նաև ինքը այնտեղ գնացել է ճաշել է, հայկական խոհանոցին է ծանոթացել եւ բավականին լավ գովեստի խոսքեր է ասել։ Հետաքրքիր է, մտահաղացումն է եղել, իրեն հրավիրել են, թե ինքն է ցանկացել։ Դե ինքը երկրորդ անգամ էր գալի, ըստ երևույթի շրջագայում էր, էլի, չգիտեմ, ամեն դեպքում ինքը հայկական մշակույթին ծանոթ է։ Հա, դե իրականում նրա խորությունը ես կարծում եմ արդեն աչքերից էլ է երևում, որը ոչ միայն տաղանդավոր է, այլ նաև այո, շատ խորը տեսակ է։ Եկեք դիտենք տեսանյութը, գուցե տեսանյութը կպատմի, որ ինքն եղել է Հայաստանում եւ ինչի համար։ Գուցե։ Փառահեղ մասնագիտական ճանապարհ։ Ինձ համար 90 տարեկանների համար գլխավոր կերպարներ չկան, որովհետև դե չի կարող ես տեսակ դերասանը երկրորդական կերպարում հանդես գալ։ Այո, դե ես կարծում եմ, որ մարդը իսկապես իր մասնագիտության մեջ կարելի է հասել է բարձրակետին, ոչ միայն այն մրցանակները, որը փաստորեն ուներ 30-ից ավելի, այլ նաև գիտակցաբար նախ հանգիստ հեռանալով եւ մաքսիմումը տված լինելով, որովհետեւ խնդիրը միայն աշխարհին հայտնի լինելը չէ, այլ այն կերպարները, որոնք իսկապես մեկը մեկից լավն են, որոնք ինքը մարմնավորել են։ Ամեն դեպքում ես վատ կերպար չեմ հիշում իր կատարմամբ։ Բոլորը իսկապես խորը ու առանձնահատուկ գույն ունեցող կերպարներ են։ Դե ինչ ասեմ, 10-11 90 տարեկանում կարողանանք այսքան խոհեմ լինել։ Եվ դուրս գալ դերասանական կարիերայից։ Բայց 90 տարի։ Իբր հասցրել ենք մտնել, հիմա էլ դուրս ենք գալիս, էլի։ Ինչ կա։ Փոխարենը տես հիմա միևնույն գնահատվում են օրինակ բլոգերները։ Իրենք համարվում են օրինակ լավ դերասաններ։ Ափսոս։ Չգիտեի։ Որովհետև իրենք շատ լավ են տիրապետում հեռախոսին։ Այո, ժամանակները փոխվել են։ Սերիալի կամ ֆիլմի գլխավոր դերասան, դու պետք է լավ տիրապետես հեռախոսի արվեստին, TikTok-ին եւ հեռախոսի արվեստին։ Եվ դու կլինես տաղանդավոր դերասան։ Իմիջիայլոց ես նաեւ ոչ միայն դերասաններին եմ, այսինքն իրենց եմ ասում, որովհետեւ իրենք մեղավոր չեն, որ իրենց ընտրում են։ Դե հա։ Ես ավելի շատ ուզում եմ հարցնել, որովհետեւ արվեստի առումով էլ են մարդիկ, ովքեր ռեժիսոր, պրոդյուսեր, ես չգիտեմ ինչ անուններ կարելի է տալ, այ ովքեր ընտրեցին, հա, այդ փաթեթը TikTok-յան հարթակի տաղանդավորների, իրենք երբևէ իրենց հարցրել են, թե ոնց ապականեցին այս դաշտը։ Իրականում խնդիրը գիտես որտեղից է գալիս։ Հիմա նա երբ որ սա շատ վիրավորական է ինքդ քեզ, եթե դու ինչ-որ պրոդուկտ ես որոշում ստեղծել եւ դու, այսինքն այնքան վստահ չես քո պրոդուկտի հաջողության վրա, որ դու բերում ես մարդիկ, ովքեր որ հետևորդներ ունեն շատ։ Սա հիմարության կագաղտնիքն է։ Ռեժիսորը ինչքան պիտի լինի ապաշնոր, այո, որ չկարողանա աշխատել դերասանի հետ, որովհետև ի վերջո դերասանի երևի թե եթե ամենակիչ ասեմ 40%-ը ռեժիսորինն է, հա։ Իհարկե։ Եվ դու սարքում ես այդ կերպարը, ստեղծում ես այդ մթնոլորտը։ Եթե ռեժիսորը հատկապես դե ֆիլմերում լավ ինքը վստահ չէ, ով է թողնում, որ մի բան էլ է դաշտում լինի, մի բան էլ որոշի, որ պիտի իր կերպարները լինեն TikTok-յան հարթակի կուրծք, շրթունք, ունք, ինչ որ ու գիտես, այստեղ պարադոքսը որտեղ է։ Որոնք կգան ու չգիտեմ, ինչ որ ամենաիմիջիալոց ամենավատ մասան ովքեր հետևում են, իրենց վրա, այսպես ասած, ներդրում անելով, ստեղծես
Գիտես պարադոքսը որտեղ է, որ սկզբից բնականաբար հայտարարություն է արվում, որ կաստինգին մասնակցեն միայն դերասանական կրթություն ունեցող կամ ինչ-որ դպրոցներ ավարտած մարդիկ եւ վերջում պարզվում է, որ ընտրվում են մարդիկ, ովքեր որ ընդհանրապես կապ չունեն։ Իմիջիայլոց հենց դրանով է նաեւ պայմանավորված այդ խնդիրը եւ ես կարծում եմ սա արդեն վաղուց պետք է բարձրաձայն ասել, որ ռեժիսորներ, երբ որ դուք ընտրում եք ձեր խումբը, հա, դերասանական, ես մենակ իրենց հետ եմ աշխատում, են մեկ իրեն մի 4-5 տաղանդավոր ռեժիսոր, եթե վերցնենք, հավաքում է իր թիմակիցներին, ընկերներին, դե դրա համար էլ դուք ունեք պուճուր շուկա, դրա համար էլ դուք ունեք նույն կերպարները, դրա համար դուք հանդիսատեսից վստահ եմ, որ լսում եք, որովհետև կոմենտները մենք էլ ենք կարդում, դուք լսում եք, որ լավ էլ ուրիշ հերոսի անուն չգիտեք դուք, անդադ նույն տղան է հերոսը, նույն աղջիկն է հերոսը, հերոսի ընկերը, հերոսի ընկերուհին, որ ովքեր իմիջիայլոց իրական կյանքում էլ են իրար այդ ընկերուհի, որովհետև ռեժիսորին ասում է, բա ով պիտի խաղա, դե լավ, դե բա մեր հարութիկը դες ինչ լավն է։ Այդ իմիջիայլոց դրա վրա ոչ պրոֆեսիոնալ է։ Անկամ եթե դու կարող ես ինչ-որ բան ղեկավարել կամ ինչ-որ բան նկարել, եթե ով ուզում է լինի, մոտիկ ընկերը եթե չի համապատասխանում, պետք չի բերել խցկել։ Դրա համար էլ ամեն ինչ sense պուճուր է։ Ոնց որ պահարանում ունենաս ենթադրենք 148 հատ վերնաշապիկ, բայց հագնես 5-ը միշտ տարիների վեր։ Ինչ, խնդրեմ, դրա համար կային ինչ։ Դրա համար ունենք ինչ որ ունենք։ Դրա համար 3 դերասանից ավել իսկապես հերոսի անուն չգիտեմ։ Իսկ եթե ճիշտը խոսենք, երևի 2000, չէ, ինչի համար եմ ասում, 2008-9 թվականներից այդ սերիալային վիճակը մտավ հայկական հեռուստաընկերություն եւ երբ որ համեմատում ենք առաջի 10 տարիները եւ համեմատում ենք վերջի 5 տարիները, TV-ները ուղղակի խայտարակ վիճակում են եւ ստեղծած իրենց պրոդուկտից, ես չեմ ասում այն ժամանակվա սերիալները լավն էին, բայց գոնե այն ժամանակվա սերիալներում կար ինչ-որ մի բան, որը փորձում էին մի քիչ առաջ գնալ, սերիալից մի քիչ առաջ գնալ։ Այսօրվա սերիալները բացարձակ կապ չունեն, անգամ, չգիտեմ, 2012-13, 15 ինչ է բովանդակությունը։ Այդ ոնց նշեցի, այդ 148 վերնաշապիկից 5-ը ամբողջ հայկական բառամթերքից 10 բառ է օգտագործվում պարբերաբար։ Պարբերաբար նույն հումորը տարբեր հարթակներում են ասում 10 բառով։ Դե խնդիրը շղթայական է, սցենարիստ, ռեժիսոր, դերասան, չգիտեմ, լույս դնող, ձայն դնող, այսինքն խնդիրը շղթայական է։ Եկեք սկսենք նրանից նախ առհասարակ մենք հումոր չունենք։ Երկրորդը բոլոր են հաջողված տարբերակները, որոնք եղել են, դրանք եղել են հայտնի ֆիլմի, հա, սյուժե, որի մեջ ես էլ եմ ունեցել իմ ներգրավվածությունը, որ ունեցել է հաջողություն, որովհետև գոնե հիմքը եղել է այսինքն դասական ստեղծագործություն։ Իսկ ինչ վերաբերում է մնացած սերիալներին, եկեք խոստովանենք, մենք էլ գիտենք, բոլորդ էլ գիտեք, որ իրականում մենք Թշնամի երկրի սերիալների բովանդակությունից շատ ենք օգտվում, որովհետև չունենք մեր սեփականը եւ ցավոք Թշնամի երկրի սյուժեն եւ նկարած որակը եւ սցենարը եւ զարգացումները իսկապես նախանձելի են։ Բայց ոչ թե կապ չունեն, դուք վերցնում եք, դե հետո կեսից փոխվում է, իրենք վերցնում են, հետո միևնույն է հասկանում են, որ իրենք այդ ծավալով չեն կարող տանել, հետո դա դառնում է ինչ որ դառնում է մոտավորապես։ Բայց ամենավատն այն է, որ իրենք կարողանում են մասնակցություն ունենալ եւ ունենալ միջազգային մրցանակներ, անգամ սերիալային ձևաչափում եւ հետաքրքիրն ինչն է, որը ձեզ տիպում է նայել այդ սերիալների իդեպ, ձեզ նկատի չունեմ միայն հեռուստադիտողին, այլ նաեւ ռեժիսորներին ու սցենարիստներին։ Այնտեղ կա մի հետաքրքիր բան, որ 4-րդ պլանում խաղացող դերասանը մեկ էլ զարգացումների արդյունքում գալիս դառնում է առաջնային պլանային դերասան։ Այսինքն սա ստացվում է, որ ամբողջ թիմը դերասանական, որ ներգրավված է այդ հեռուստասերիալում, ինքը ունի իր գունեղ զարգացումները եւ ոչ մեկ այնտեղ չի բերվել, որովհետեւ խնդրել է կամ դիմել է բերենք այնտեղ խաղանք։ Դրա համար էլ այնպիսի իրադարձություններ են տեղի ունենում սերիալում, որ դուք էլ նայում եք, ասում եք ոնց կարող էր այսպիսի բան լինել։ Իմիջիայլոց տաղանդը սկսվում է հարևան Մանուշ-Ծոցյանի նկարահանման չկանչելուց։ Իդեպ, այսօր այսպիսինն էր մեր առավոտը, կհանդիպենք վաղը, երևի թե ավելի լավ տրամադրվածությամբ, ցտեսություն։ Երևի, խաղաղություն բոլորիս, կհանդիպենք առավոտյան։